Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականյուրերու հերթական թողարկումն է Փարեվցեզի։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Սարգիս Կասյան։ Արևմտյան Հայաստանի հայերու հարցին շուրջ։ Անտոնեն Պոնսեի հրապարակ, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի հարգանքի դուրքի մատուցել հայերու դեմ իրականացված ցեղասպանության, Արմենիայի զոհերու հիշատակին։ Ստեփանակերտը կատարել սուտ կվորակի փակվի պնդումը, թե արցախցիները հանգիստ կանցնին Հակարի ադրբեջանական անցակետով։ Հրատարակչություն Արևմտյան Հայաստանին մեջ։ Ադրբեջանական կողմը եթե քացրի Սյունիքի սահմանային գոտու որոշ հատվածներ են։ Արևմտյան Հայաստանի ազգային մշակույթը Փափորի բար։ Սարգիս Կասյան ծնվել է 1876 թվականի հունվարին Շուշի։ Հայերի ուսուցիչ և վարպետագետ Հովհաննես Տեր-Գասպարյան բազմաթիվ ընտանիքով տեղափոխվի Փակու։ Մինչև 1900-ական թվականը Սարգիս Կասյան կսովորի Փակու, ապա ասում է կշարունակե Եվրոպա։ Կավարտել Լեյպցիգ Արևտրագան ինստիտուտը, ապա բերել ինի համալսարանի փիլիսոփայության ֆակուլտետը։ 1960-ական Կասյան Լյուդվիգ Կլունյանցի և Պետրոս Մնացականյանի հետ կհիմնադրի Փամվորի ձայնը հայերեն առաջին բոլշևիկյան թերթը։ Գերմաներեն հայերեն կթարգմանեն Մարքսի ու Էնգելսի համայնավարական կուսակցության մանիֆեստը և Էնգելսի համայնավարության սկզբունքները գրությունները։ Թիֆլիսի մեր Ստեփան Շահումյան նախաձեռնությամբ գրադարակ է կայծ «Նոր խոսք» թերթերը։ Սպենդերանի հետ կմասնակցեր Լիստոկ, Կոպեկա ռուսերեն բարբերականի հրադարագումին։ 1914-ին Փորյանի և այլ բոլշևիկների հետ Թիֆլիսին մեջ գրադարակ է «Մեր խոսքը» շաբաթաթերթը։ 1915 թվականում կմասնակցի Հայաստանի բոլշևիկյան կազմակերպությունների սեպտեմբերյան անօրինական խորհրդակցությանը և առաջին անօրինական խորհրդաժողովին։ 1920 թվականում հունվարին կընտրվի Արմենկոմի նախագահ, արդեն 1920 թվականում նոյեմբերին Հայեղկոմի նախագահ։ Նրա խորհրդային Հայաստանի առաջնորդ եղավ ընդամենը քանի մամիս։ Ասընթացքին էր 1921-ի փետրվարում, որտեղ ունեցավ քանի մտասնյակ հայ գործիչներու և զինվորականներու կացնահարումը Երևանի Փանտին մեջ։ 1920-ական թվականներում բարձր պաշտոններ է զբաղեցուցել անդրֆեդերացիո կազմին մեջ, կսպանվի 1937-ին դառնալով ստալինյան ահաբեկչության զոհերեն։ Հայագիտության ընդհանրապես ինչ է հայտնի Խազերու հայկական միջնադարան երաշտության գրության նշաններու վերաբերյալ, խոսքը սոսկ բառից ակումնապանության մասին չէ, ըստ Հրաչ Հաջարյանի Խազ բառը փոխարվել է Կովկասյան լեզուներեն և կնշանակե քիծ, գիր, ցայնագրական նշան, սյունի կամ ձեռքի ակոսացև գծեր, նետի վարի ծայրի ճեղքը։ Իսկ ուզեք Կովկասյան լեզուներն են մեզ մեր փոխարիլ։ Կսնի, որ եթե մեկ վանգը մեկ երկու խազով է արտահայտվեր, խազերը կրվեր են տողեն վերև և տողին վրա, եթե մեկ վանգի խազերը շատ են եղեր։ Հայտնի են նաև, որ խազերու մեջ լայն առումով ընդգրկված են նաև հայերենի առոգանության և դրոհության նշանները։ Խազերն իրենց մեկը ներկայացնեն երաշտական նշաններու փարթ ու փաղադյալ համակարգը, որ յուր ներսե ունի ևս 3-4 ենթահամակարգ։ Ենթադրվի, որ ատոնց մեր յուրաքանչյուր ձևավորվել է տվյալ պատմաշրջանը երաշտական անհրաժեշտությունները փավարարելու համար, յետքին դարձել հաջորդ պատմաշրջանի համար։ Ի վերջո, ատոնք բոլորը միավորվել իրար են իրարու և ձևավորվել փարթ և ամբողջական համակարգը։ Խազագրությունը ընդգրկել է իրար հետ կապված արոգականության և փուն երաշտության 3 համակարգ։ Խազագրումը ձևավորվել է 8-րդ տարին սկսած։ Քաղաքարի ծակումը սկզբնական իրականացումը կկապվի Ստեփանոս Սունեցու անվան հետ, թե բացառված չէ, որ այն ավելի խոր արմատներ ունենա։ Խազագրության հետագա մշակման ու սարգացման մասնակցել է 8-րդ դարու հայ գիտնական հոգևոր երաշտության երկիր կատարող երաժիշտ ստեղծագործող Գրիգոր Գրզիկ Այրիվանեցուն։ Նա աշխատակցել է Ստեփանոս Սունեցու երկրորդին և երկուսով գիտական նպատակներով մեկներեն Աթենք, ուսումնասիրել աստվածաշունչը և անոր մեկնությունը ծանոթացել փիլիսոփայության հին ու նոր ուսմունքներուն։ Գրիգոր Գրզիկը երկար տարիներ ճգնել է Այրիվանքի մրցակաքարերներ են մեկին մեջ, այնտեղ էլ վախճանվել է։ Այրիվանքի հրաշագործ համարված անոր քերեսմանի վրա կառուցվել է մատուռ։ Անոր ստեղծագործությունների մշակումներն ամփոփվել են ավելի ուշ կազմված մանրուսումը կամ խազ գիրք կոչվող ժողովածուներու մեջ։ Խազագույնի հետագա մշակումի և զարգացումի գործի մեջ ավանդ է ունեցել նաև Անանյան Արեգացին, Խաչատուր Դարոնացին, Ներսես Շնորհալին, Թոմա Մեծոփեցին, Գրիգոր Խալը, Գևորգ Գևարցին, Գրիգոր Խլաթեցին և ուրիշներ։ Կենթադրվի, որ 17-րդ դարու առաջին կեսին թերևս կային հատուկ ենթմարդիկ, որոնք կարողանային կարդալ խազերը։ Գիտնականների հիմնական մասը թեմ է խազերու խնդիրը ոգեպաշտական միստիկ թաշ տեղափոխելուն և գհամարին, որ այդ խնդիրը զուտ գիտական հիմնախնդիր է և այն կարելի է լուծել ու կոնե տեսականորեն կա լուծման հեռանկար։ Իսկ այն, որ մինչև հիմա խազերը վերծանվել են սոսկ մասնակի օրենք, պատճառաբանվան օրով, որ թե հայ ազգի, թե օտար ազգի խազագետները տեղական աշխատանք չեն ծավալել տվյալ ոլորտին մեջ, խոսքը մեկ խազագետի ասեն Կոմիտասի աշխատանքի մասին չէ, այլ անոր, թե հայերս քանի՞ս են ու խազագետ են կաճեցուցել, որոնք իրար հետևեն նախորդի վերջը ցուցած գետեն փորձել են աշխատել ու բացահայտել, շարունակել ու հասնել մինչև հաջորդ փուլ։
Խազագետները քանի մսենուտների կողմ են փուլ առ փուլ ուսումնասիրություն չի կատարվել։ Այս ոլորտի մեջ մեր բոլոր տաղանդաշատ նվիրյալ խազագետները խազերի ուսումնասիրությամբ սկսել են զբաղվել հյուրանց նախորդ են 10-50 տարով կտրված կամ նույնիսկ իրար մեջ անկախ։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի խնդրանքով Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային գործերի նախարար Լիդիա Մարկոսյանը այս երկու շաբթի ապրիլի 24-ին առավոտյան ժամը 11-ին ծաղկեբսակ դրեց Պոնսե հրապարակին մեջ։ Հեշատակի Թուրքիան զատատ նաև Սևրի միջազգային թաշնագիրի վերականգնումի և իրականացումի ազգային կոչեր, որով հանդես եկավ նախարարը։ Հիշեցվել է, որ 1884 թվականին ի վեր հայերը տարբեր ժամանակաշրջաններում չեն թաթրիլ զոհը լալաբորենի բռնազավթումի և չարաշահումներու, ինչպես ներկայումս թուրք-ադրբեջանական զինված ուժերու կողմ են։ Արցախցիները հանգիստ կանցնին Հագարի կամուրջ ադրբեջանական անցակետով։ Փակվել ադամիջոստան ըստ վերդարությամբ կադր կտարածեն, որոնց մեջ նաև կան այգ երեխաներին անցնագրային ստուգումին հերթին մեջ։ Ի դեպ, սա արդեն երկրորդ տեսանյութն է։ Տարբերությունը մգա առաջինի մեջ, ադրբեջանցի տղամարդիկ են անցագետի խցիկին մեջ, հիմա կան այգ են։ Ուղղ անցագետ կոչված Արցախի ժողովրդի համար անընդունելի է, և ասում եմ, մեկ հոգու կարծիք չէ, երկու հոգու կարծիք չէ, հասամ ընդհանուր մեր ժողովրդի կարծիքն է։ Ազատություն ռադիոկանալի նսավ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Քեղամ Ստեփանյան։ Արցախով բացում ենք շեշտը, փակվի իշխանությունը կուզե փարեկիրթ երևելի և ցուցադրել, թե հենց ասն է ներգրավումը։ Սա գադալ սուտ ու գեղցիկ է, և անձամբ ես ալ տարբեր հանդիպումներ ու քննարկումների ժամանակ սա միշտ կընդգծեմ, անգամ այն հանգամանքը, որ մարդիկ դեղաշարժվին խաղապահներու և կարմիր խաչի ուղեկցությամբ։ Արդեն իսկ խոսքի վրա խոչընդոտված է ազատ դեղաշարժին իրավունքը, ասաց Ստեփանյան։ Կադրերի մեջ կերևի նաև արցախցիներին տեղափոխող ռուս խաղապահներու մեքենան։ Երկու օր առաջ անոնք էր սկսել Հայաստան Քալուգամ Արցախ վերադառնալու հրադապ կարիք ունեցող մարդկանց տեղափոխությունը։ 28 հոգու Հայաստան է փրել, 27-ի վերադարձել Արցախ։ Ենթադրվի, որ նկարահանումը հենց ատատեն եղած է։ Ասատեն էլ քորեսի հյուրանոցների մեջ 132 արցախցի կա, որոնք ցուցակագրված կսպասին հյուրանց հերթուն։ Արևմտյան Հայաստանի բռնազավթում են եթրուքացումը և խլացում են գործընթացին փնիկ ազգերով և տարբեր կրոնական պատկանելության ժողովուրդների հաջողություններն ու առավելությունները կամ ամբողջովին անտեսված են կամ նվսմացված են և անտոնց մասին պարզապես քանի մտողով նշումներ եղան պաշտոնական պատմության գիրքերու մեջ։ Օրինակ ուսուցանվի, որ տպագրական մեքենան, որի գիտական և մշակութային կյանքի կարևորագույն գործիքներն է, առաջին անգամ թուրքական պետության մեջ սկսել է կիրառվել 1715 թվականին, Գյուտենբերգի Գյուտենկրետը 3 տարի անց։ Սակայն տպագրական մեքենան Օսմանյան կայսրության մեջ հայերն օգտագործել են 1567 թվականին, թուրքերեն շատ առաջ։ Հայ մտավորականներու կողմը ստեղծված հայկական առաջին թերթերը եղել են Շտեմարյան Պատանի Գիտելյացը, Արշալուս Արարածյանը և Հայրենասերը, որոնք կհրադարագվեին Իզմիրին մեջ 1839 թվականին։ Համաձայն հաշտեսվի մասնակետ և պատմապան Փարսեղ Թուղլաջյանի, Փարս Թուղլաջի ներգրավված տվյալները ուղղակիորեն հայերեն կամ հայերեն տարերով թուրքերեն հրադարակված թերթերու ամսակիներու թիվը, որոնք տպագրվել են Կոստանդնուպոլսո 131 և գյուղական շրջանների 61 հայկական դպրոցներու մեջ 1967-ին 1923 թվականներում կհասնի 598-ի։ Անոր հունական հայկական և եբրայական թերթերու ընդհանուր թիվը այսօր չի հասնի 10-ի, ցուցիչն է այն բանի, թե ինչպես է ոչ թուրք և ոչ մամեդական բնակչությունը ոչնչացրել մինչ օրս շարունակվող ցեղասպանություններու և տեղանություններու արդյունքին։ Ընդդիմանալով ոչնչացումին և ժխտումին ըստ փոթորիկին, 1996 թվականի ապրիլ 5-ին լույս տեսած առաջին եկլես ու թուրքերեն և հայերեն տպագրվող ագոս թերթը նույն վճռականությամբ կշարունակե յուր պայքարը ցեղասպանության ժխտումին և հանուն ազատության ու ժողովրդավարության անկախ այն փաստեն, որ թերթի հիմնադիր հրանտի ինքը սպանվեցավ 2007 թվականի հունվար 19-ին պաշտական գնդակներեն։ Նշենք, որ բացի բռնազավթված Արմենիան Հայաստանի գլխավորապես Հայաստանի Հանրապետության և բոլոր մայրցամաքներու մեջ, որտեղ կբնակվին տարագիր հայերը, անհամար հայկական թերթեր, ամսագիրներ և գիրքեր կհրատարակվին։ Սյունիքի մարզի որոշ հատվածների մեջ ադրբեջանական կողմի յետքայլ է կատարած, այս մասին ազգային ժողովում տեղի ունեցած չպազրույցի մեջ ասել է Սյունիքի մարզ Պետրո Պետրոգասյան, սակայն չկարողացավ հստակ տեղեկություն տալ կոնկրետ տեղանքներու մասով։ Մարզպետի փոխանցմամբ այս պահին թերևս սահմանազատումին աշխատանքները չեն մեկնարկել, հետևաբար ինքնաս պահին որևէ մանրամասն տեղեկություն չի կարող հայտնել ատուղությամբ տարվող աշխատանքներու մասով։ Անդադարնալով սահմանային կոտի մեջ հայկական ու ադրբեջանական կողմերի ինժեներական աշխատանքներու բնույթի վերաբերյալ հարցին, Ղուկասյանը նշեց, որ ատոնք պաշտպանական ինժեներական աշխատանքներ են և ատորով որևէ սահման գծելու մասին չի կարող խոսք լալ։ Սահմանամերձ բնակավայրերեն հաճախ բնակիչները կբարձրաձայնեն հյուրանց զինելու անհրաժեշտությունը ինքնապաշտպանության համար, սակայն Ղուկասյանի խոսքով գյուղացին զինելու անհրաժեշտություն չկա։
Robert Ghukasyan naev haytnets vor as Aten Syunik-i tegh hamayinki mej shurch 50 entanik khntir une hasnelu zinke patganogh parelahogherun. Soran ըստանուկ խոչընդոտ է երկու հանգամանք. Առաջին ադրբեջանցիներ աշխատացնում են մյուսը հայկական բանակի տեղակայումին հանգամանքը։ Յուր խոսքով այն բանակիչները, որոնք հնարավորություն չունեն մուտք գործելու իրենց տարածքներ, կստանան աջակցություն հաստարված չիրացված եկամուտին համար։ Փափուրին, փափուրի, փամփորիկ, փոմփորի, փամփորիկ դատաշրջանային սանազան տարբերակներով պարմն է։ Կպարվի ամբողջ Վանի, Մշոտաշտին, Փաղեշի, Սասունի և հայկական լեռնաշխարհի մեծ մասին մեջ։ Այս բարենատասային ցենտրվապար անվանման ուղղակրության բազմաթիվ տարբերակներ կան։ Ըստ Թոմպոզիկյանը, մի օվանոր անվանումը կրն առաջացած դալ բարին մեջ ոտքով գետին հարվածելու ժամանակ հնչած խոսակցական շեշտադրում են. Փամփ, փամփ, փամփորի։ Փափորին այս տարբերակը տղամարդուց ավանդական պարմն է, խորոքում գյուղեն։ Պարոնի Նյորքի հայկական ժողովրդական պայերի ընկերության սկզնապես ներգայացուցած է հայտնի նկարիչ Աշիլ Գորգիի հոր եղբայր Արշակ Մուրադյան 1939 թվականին։ Ան կշարունակե խառն շարքերով պարվել Ամերիկայի Միացյալ Նահանգներու հայկական կաղուտներուն մեջ և կհամալրի Հայաստանի Հանրապետության պարախումբերուն ցանկը։ Նորերու ավարտին կուն կընտրինք Էրիշտա, Չավախքի աշխատանքային պարերքը։ Ելինք Էրիշտի վրեն, զարգենք Էրիշտի վայրեն, ալու։